Կառավարության այսօրվա նիստում վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ Հայաստանում ջրի բոլոր սպառողներին սուբսիդավորում չի հատկացվելու։ Վարչապետը նշեց, որ հետագայում սուբսիդավորվելու են միայն սոցիալապես խոցելի զանգվածին, ոչ թե տոտալ բոլորին։ Ավստրալիայի Մելբուրն քաղաքում ավտոմեքենան մխրճվել է մարդկանց բազմության մեջ։ Պատահարի հետևանքով տուժել է առնվազն 12 մարդ, դրանցից մի քանիսի վիճակը ծանր է, ավտոմեքենայի վարորդին ձերբակալել են։ Պոլսահայ պատգամավոր Կարո Փայլյանի և իշխող արդարություն և զարգացում կուսակցության պատգամավորների միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Վիճաբանությունը սկսվել է այն բանից հետո, երբ Փայլյանը ֆինանսների նախարար Նաջիբ Աղբալիին կոչ է արել ուսումնասիրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հարազատներին վերաբերվող օֆշորային գոտիներում ներդրումներ կատարելու մասին հրապարակումները։ Այսօր ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ 42-ամյա Սամվել Կարճիկյանը իր վարածված 2107 մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել է դաշտամիջյան հատվածում։ Վարորդը, ով եղել է պայմանագրային զինծառայող, տեղում մահացել է։ Այս 8 տարվա մեջ ոչ ոք չգրեց իմ հաջողությունների մասին։ Միայն ասում են Աթեշյանը Էրդողանի եղբայրն է։ Ես պատիվ եմ զգում դրա համար։ Եթե ես երկրի նախագահի, նախարարի հետ լավ եմ, դա իմ համայնքի համար է։ Այս մասին այսօր ասել է Թուրքիայի կողմից Պոլսո Պատրիարքի փոխանորդ ճանաչվող արքեպիսկոպոս Արամ Աթեշյանը։ Եվ վերջում, ազգային ժողովի ելքմբակցությունը խորհրդարանի այսօրվա նիստը բոյկոտելու յուրահատուկ տարբերակ էր ընտրել։ Յուրաքանչյուր նախագծի քվեարկությունից առաջ խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը 20 րոպե ընդմիջում էր հայտարարում, հարուցելով ազգային ժողովի պատգամավորների զայրույթը։ Այնուամենայնիվ 11 անգամ ընդմիջման գնալուց հետո խորհրդարանն ավարտեց աշխատանքը, կողմ քվեարկելով ներկայացված բոլոր նախագծերին։